Եթե դիտորդները չլինեին, գիտեք ինչ, այդ Սյունիկի միջանցքը, որը որ իրենք փորձում են յուրացնել, չէ՞ օրերի հարցը չի, ժամերի հարց կարar լիներ, չէ՞։ Նաև Իրանի հակազդեցությունը, նաև եվրոպացիների հակազդեցությունը, այս բոլերը գործոններն շատ կարևոր։ Ամեն դեպքում Ալիևը ոչ մի բանի դա է դիմաց կանք չի առնում։ Եթե Նիկոլ Քաշինյանը ազգային ո՞վ ազգային չի կանգնում։ Ալիևի ասել է, ինքը մեն զինում է ազգպատերազմով։ Ալիևի ասել է, դա սպառնալիք է։ Իրականում Ալիևի ուժը հերիքում է այսօր Սյունիքո ճեղքում կատարել միանալու Նախճեվան։ Ինչու չի կատարում։ Ալիևի խոսքերից չպետք է վախենանք մենք։ Որովհետև դա կարող է անել առանց ազգպատերազմի, չէ՞։ Ով ստանա առանց պատերազմի Նիկոլ Փաշինյանը կտա այն ճնշումները այն ճնշումները, որը այն ահաբեկումը մեր հոկեբանական, որ ամեն օրիա մեր ժողովրդը ենթարկվում է, ես կոչ եմանում այս ժողովրդին չի ենթարկվել։ Ոչ Ալիևի, ուրեմն այդ ռետորաբանության, ոչ Նիկոլ Փաշինյանի ռետորաբանության։ Գիտեք ինչ, Ալիևի եւ Ադրբեջանի վիճակի մասին, եթե խոսենք, ես ուզում եմ դες հիշեցնել ուղակի։ Ահա։ Ընդհանրապես մի մի քանի ամիս առաջ, ոչ թե Թուրքիայի երկրաշարժը, երբ որ Ադրբեջանը փաստորեն խզեց իր հարաբերությունները Իրանի հետ դիվանագիտական, ամբողջ դիվանագիտական կազմը հանելով Իրանից, պատրաստվում էր փաստորեն պատերազմի։ Պատերազմը պիտի մասնակցի եւ Թուրքիան, եւ Իսրայելը, եւ Պակիստանի մասիններ, եւ դրա մասին բացառան էին, բացառան էին խոսում, չէ՞ իրենք։ Ահա։ Եվ այն ինչ ստացվեց այդ հոխորտալու Ալիևյան այդ բաները հա որ ձևական գիտենք ինքը իրենց ինչ է ներկազմում ինքը ուղղակի Փաշինյանին կողքը դրած վիճակում է ինքը իրան ինք ուժեղ զգում այնքան է հարփել իր այդ հաղթանակից թվացալ որ Ա, արդեն Իրանին է մտածում որ այ հարավային Ադրբեջան կստեղծվի եւ այլ եւ այլն Իրանի մասերի կբաժանի,それ ամասին բարձրացայի խոսում են Ադրբեջանում բայց ինչ ստացվեց Թուրքիան որը այդ, այդ, այդ դաշնակիցներից ամենակարևորները անկապ երկրաշարժի այդ հետևանքների մեջ որին հիմա մայիսի 14-ին արդեն ական հայտել որ առաջի փուլով չի անցնում Էրդողանը երկրորդ փուլելուն այսինքն երկրում խաղաղական երկրաշարժ է սպասվում դրանից հետո տոնտեսական երկրաշարժ է սպասվում այսինքն Թուրքիան երկար ժամանակով ներքին խնդիրների մեջ է չի նշանակում որ Թուրքիան պատերազմի չի կարող մասնակցել բայց Թուրքիան խնդիր ունի ոչ միայն մեր հետ Կովկասում, նաև Հունաստանի հետ ունի, նաև Ֆրանսիայի հետ ունի, արաբների հետ ունի, քրդերի հետ ունի։ Թուրքիայի ներքին խնդիրները գնալով իրենց մոտ դոմինո է, այդ երկրաշարժից հետո հիմա դոմինոյի սկզբունքով իրենց մոտ անկայունություն անցելու է։ Ադրբեջանը ուրեմն Թուրքիայի հետ կապված խնդիրներ ունեցավ։ Իսրայելը, որը անընդհատ խոսում է Իրանի դեմ, չէ՞ Պատերազմ սկսելու ինքը ներքին խնդիրներ ունեցած, որին հետևեց նաև արաբների այդ Ալաքսայի ճարի հետ կապված նոր հակամարտությունը, որը նոր բան ստացավ։ Էս բոլորից հետո Պակիստանը, եթե նայում ենք այնտեղ, նույնպես քաղաքական անկայունության, հեղեղների եւ այլ եւ այլ մեջ։ Եվ, եվ, եվ ի՞նչ։ Ինքը հայտնվել մեն-մենակ հոխորտացող վիճակում իրենից թմի միքը 10 անգամ ավելի հզոր Իրանի հետ, որը Верջի 40 տարում պատերազմի ահռելի փորձունեացող երկիր է, չէ՞ Իրաքի պատերազմը հիշենք, հետո այդ այն ամբողջ ինչ որ եղել է 30 տարում Իրանի հետ կապված։ Եվ մի հատ նա էկ էլի, ասենք այս հոխորտացող Ադրբեջանը, ամբողջ հզորությունը կենտրոնացած է Բաքու քաղաքում, իր նավթահորերում։ Առանց անգամ այդ երկիրը մտնելու, զորք մտնելու Եթե հրթիրակոցության ենթարկվի, իսկ ես հիշեցնեմ, որ հրթիրակոցության ենթարկվեցին Սաուդյան Արաբիայի նավթահորերը, հիշու՞մ եք։ Այդ նավթահորերը անօթաչուներով հարձակման ենթարկվեցին անուղակի ճեվով ոչ ուղի Իրանի կողմից, որից հետո մի անցած 1-2 տարի եւ հիմա Սաուդյան Արաբիան հաշտեցման է գնացել Իրանի հետ։ Այսինքն Բաքվի այդ նավթահորերին հարվածելը ու ղակի ամբողջ է տնտեսական հզորությունից կզրկեր ամբողջ կարողությունս եւ ինչեմ ասում նավթային գծերը ուրեմն շատ շատ անկայուն վիճակում է նաեւ Ադրբեջանը իսկ այն որ իրենք հողորտում են ինչ որ այո քայլեր են կատար, այո դրանք այն քայլերն են որ իրենք բուզում են հոգեբանական ճնշումով մեզ կոտրել եթե մենք դիմadrենք մեր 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 20 թվականը չի 20 թվականը չի։ Այս հիմա շատ ավելի բարդ աշխար է։ Եվ հարավային Կովկասի դերը կտրուկ աճել է ուկրաինական պատերազմից հետո։ Այստեղ այն ուժերը, որոնք շահեր են հետապնդում, ուղղակիորեն շագրգրված են, որբիսի այդ միջանց կասածը չբացվի։ Բաժանորդագրվեք ազգային ժողովրդավարական เบվերի YouTube-յան ալիքին։